շտապեք բնակարան ձեռք բերել Գյուրջյան Կասկադ համալիրում, օգտվելով եկամտահարկի վերադարձի վերջին հնարավորությունից։ Ամերիկայի Միացյալ Նահանգները Ուկրաինային 425 միլիոն դոլարի ռազմական օգնության նոր փաթեթ է հատկացրել։ Այս մասին հայտարարել է երկրի պաշտպանության նախարարությունը։ Ինչպես նշում է Պենտագոնը, այդ հատկացումն արդեն 69-րդն է 2021 թվականի օգոստոսից ի վեր։ Օգնության նոր փաթեթի շրջանակներում Ուկրաինան լրացուցիչ հնարավորություններ կստանա անվտանգության և պաշտպանության ոլորտում առավել սուր կարիքները բավարարելու համար ներառյալ օդային սպառնալիքների որսման համակարգերը, հրթիռային և հրետանային համակարգերի համար զինամթերքը, զրահապատ մեքենաները և հակատանկային զենքերը։ Մասնավորապես փաթեթը ներառում է զինամթերք, զենիթահրթիռային համալիրների համար, Stinger հրթիռներ, անօդաչու համակարգերին հակազդելու համար սարքավորումներ և զինամթերք, ավիացիոն զինամթերք, 155 մմ և 105 մմ տրամաչափի հրետանային արկեր և մի շարք այլ սպառազինություններ։ Պենտագոնի տվյալներով Ամերիկայի Միացյալ Նահանգները կշարունակի համագործակցել մոտ 50 դաշնակիցների և գործընկերների հետ Ուկրաինայի պաշտպանության կոնտակտային խմբի և դրա հետ կապված կոալիցիաների միջոցով, աջակցելու Ուկրաինային ռազմիդաշտում իր կրիտիկական կարիքները բավարարելու հարցում։